Փաշինյանը գնաց Եվրոպա, որովհետև նրան կանչեցին ամենաբարձր մակարդակով։ Ուրսուլա ֆոն դեր Լայենը եւ Անտոնիո Կոշտան, Եվրոմիության եւ Եվրոխորհրդի ղեկավարները, հրավիրեցին Փաշինյանին մեկ հարցի պատասխան տալ. «Դուք մեզ հետ եք, թե ոչ»։ Եւ նա ասաց՝ ոչ։ Փաստորեն, եթե մենք զրոյացնենք այդ թատրոնը, որը շարունակվում է այստեղ, իրենք շատ լավ հասկացան դա եւ կարդացին։ Եւ Մարտա Կոսը, որը ղեկավարում է Եվրամիության ընդլայնումը, ասաց, որ Եվրամիությանը տրոյական ձիեր, Ռուսաստանի տրոյական ձիեր պետք չեն։ Ահա ինչու Վրաստանը կորցրեց իր թեկնածությունը, թեկնածուի կարգավիճակը, իսկ Հայաստանը չի էլ ձեռք բերում, չի էլ փորձում ձեռք բերի որպես տրոյական ձի։ Ուստի ձեր հարցին, ինչու է այդքան անհանգստացած, իրանք անհանգստացած չեն, կառավարությունը անհանգստացած չէ։ Կառավարությունը պարզապես շարունակում է իր սիրած ընդդիմության հետ, իր սրտի ընդդիմության հետ նույն թատրոնը՝ խաբելու համար շարքային ընտրողին։